Ցույցը եւ վերջի դեպքերը ուշադրության արժանի են, որովհետեւ Նազարբայևի այցելությունը Վաշինգտոն, որը ես գնահատում եմ հաջորդ որպես քաղաքական ակցիա, ունի մի շարք հետաքրքիր շարժառիթներ եւ հետևանքներ։ Առաջինը, Նազարբայևը նախ այնտեղ ուզում եմ չէ մասին խոսել, Նազարբայևը այնտեղ նոր թափ է հաղորդում ամերիկա-ղազախստան հարաբերություններին, այսքան տարվա մեջ նրանց ուրեմն բալանսը կազմում է 50 միլիարդ դոլար, դա մեծ թիվ է, հիմա 7 միլիարդի սահմաններում պայմանավորվածություն ձեռք բերվեց, որը իր հետ կբերի դրա կիրառումը, այնտեղ տրանսպորտ, ավիացիա եւ այլն, իր հետ կբերի 10,000 նոր աշխատատեղեր Ղազախստանում, սա տնտեսական առումով։ Բայց կան այլ ուրիշ խնդիրներ, որը արժի ուշադրություն դարձնել։ Տեսեք, Նազարբայևը փորձում է հնարավորինս անել առաջի կարգի, այսպես ասած, առաջի էշելոնի քաղաքական գործիչ դառնալու ուղղությամբ, եւ կարծես թե նա որոշ հաջողություններ ունի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարած նրա այցելությունը, իմ կարծիքով, ունի երկու հիմնական քիրախ։ Առաջինը հնարավորինս Ռուսաստանի ազդեցությունը փոքրացնել Ղազախստանի վրա, ութուլացնել, եւ երկրորդը Միացյալ Նահանգների հետ հանդես գալ որպես հավասարի մասնավորապես կենտրոնական ուղղամ Ասիայի։ Բացի դրանից հետաքրքիր հակասող, Ռուսաստանի հետ կապված հակասող խնդիր կա, Նազարբայևը ուզում է հանդես գալ, սա իր կոպիտ ասած կանյոքն է, ուզում է հանդես գալ որպես միջնորդ արբիտր երկու խոշոր պետությունների միջև, Մոսկվայի եւ Վաշինգտոնի, սա իր սիրած գործելակերպն է, մաքոքային դիվանագիտություն, եւ ժամանակին նա դա կիրառեց, եթե 51-54 թվականին Բիշկեքի պայմանագրի ակտիվ մասնակիցներից մեկն էր, եւ բացի դրանից ռուս-թուրքական հարաբերությունների կանոնակարգման ժամանակ նա առաջին լուտակի դեր խաղաց։ Սա ուրեմն մեկ, իմ չայլոց, սա շատ հետաքրքիր դիվանագիտական պրիոմ է, կոպիտ ասած, որը Հայաստան անպայմանորեն պետք է փոխառնի եւ այս ուղղությամբ փորձի աշխատել։ Բացի դրանից, լինելով մուսուլմանական աշխարհի լիդերներից մեկը, ամեն դեպս նա այդպես է իրեն ներկայացնում, այդպիսի պոզիցիա ունի, էլի պոզիցիոնիրում, դրա կողքին նա ուզում է դառնալ նաև արդեն Աստծի տարածաշրջանի առաջատար ֆիգուր, առաջատար խաղացող, միացնելով Ռուսաստան, Չինաստան եւ Միացյալ Նահանգներ հարաբերությունների առանցքում գտնվելով։ Սա հետաքրքիր շատ քաղաքականություն է, որովհետև նա ժամանակի գիտեր, որ հրաժարվեց միջուկային զենքից, անկախությունից հետո, խորհրդարանության փլուզումից հետո, եւ հիմա նա բոլորին կոչ է անում, տեսեք, ես ինչպիսի, ինչքան լավն էի եւ ինչ ճանապարհով գնացի, եկեք դուք էլ այդ ճանապարհով գնացեք, մասնավորապես այն իրադարձությունները, որ կապված են Միացյալ Նահանգներ Հյուսիսային Կորեա այսօրվա լարված հարաբերությունների հետ։